Անտառներում աշնանթափուր երբթած խավարն է իջնում, երբ դաշտերում մերկ ու տխուր ցուրտ քամին է շառաչում։ Ամեն անգամ զգում եմ նոր, զրույցն այս խեղճ պարավ մոր, և խորում եմ, թե արդյոք ուր, մեզնից մոտիկ կամ հեռուն, որ անտերունջ խեղճին հիմա չարի ձեռքն է հալածում։ Չգիտեմ երբ և որ շենում, իրեն որդու հարսիքով, մի խեղճ պարավ մայր էր կենում, ծանր ականջ, կույր աչքով։ Ոտու ձեռից ընկած, անճար, հաց չտայր չէր ուզում, և որն ամբողջ նրանց համար աղոթքներ էր մրմնջում։ Ով ասում էր հարսն ամեն օր, մերդ բեռ է մեր վրա, բանս թողած օրը բոլոր, փեշն եմ բռնել ես նրա, աչքան կուշտ, ինչքան որ տամ, միշտ անեծքը բերանին, նստել է մեր շնչի վրա, տար, կորցրու ազատվիմ։ Այ կին, ինչ չար բան կխոսես, մարդ էլ ծնող մորն էսպես, բայց ամեն օր կինն անողորմ ամուսնու սիրտն էր կրծում և խստաբար պահանջում էր իր չար կամքին գոհացում։ Ու մի օր էլ լացեց, ճչաց, պոկեց մազերը գլխից, վրա պրծավ դուռը բացեց, թե մորդ տար իմ տնից, թե ոչ հիմա դուրս կթռնի ու կձենե աշխարհում, թե մարդն իրեն օր չի տալիս, թե ուրիշին է սիրում։ Թշվառ մարդն էլ ճարը կտրած, վերցրեց մորը պառավ, անգութ հարսի աչքի առաջ պարկը դրեց ու ուսնարավ։ Գլուխը կոր ճամփա ընկավ, միտքը մռայլ ու խոլոր, սև ամպերից գիշերն իջավ, ճամփան մթին ու մոլոր։ Ուշ գիշերին հասավ անտառ, խոր ծմակում ծառի տակ, պարկը ձգեց, մորը անճար, ձգեց անտեր ու մենակ։ Աշնան քամին էր հեծկլտում, գայլն էր տալիս կալանչին, ոտքը փոխեց, որ դառնա տուն, մոր ձայն ասավ ականջին։ Էրթաս բարով, Աստված քեզ հետ, ոտքդ քարին թող չգա, որդիս, վերցրու պարկը քեզ հետ, պարկը տանը բեկ կգա։